Ռուսաստանի Դաշնության համապատասխան ծառայությունների եւ քնչական կոմիտեի քնչական օպերատիվ միջոցառումների արդյունքում հունվարի 12-ին Գյումրիում 6 անձի սպանության մեջ կասկածվող Վալերի Պերմյակովին անցած գիշեր բռնել են Բայանդուր երազգավոր գյուղերի տարածքում։ Ռուս զինծառայողին ճանաչել են ռուս սահմանապահները։ Լայնածավալ բազմաբնույթ միջոցառումներ են ձեռնարկվել օպերատիվ հետախուզական, գրեթե բոլոր անցագրային սահմանային կետերում, բոլոր լրացուցիչ վերակարգերին բաժանված են նրա լուսանկարները, նկատվելով վերակարգի մոտ, նույնիսկ ինքը այդ արգելափակված գոտի չի մտել, որովհետև որպես կանոն գիտեք, այդ գոտուն մոտենալուց նույնիսկ առանց նախազգուշացման կարող են վնասազերծել, այո, այդ գոտուն էլ նույնիսկ չի մոտեցել, եղել է քաղաքացիական հակուստով եւ քաղաքացիական հակուստով էլ բերման է ենթարկվել, հիմա այդ հակուստները արգրավում են։ Գյումրիեն ժամանել Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի գլխավոր դատախազության ներկայացուցիչները, Ռուսաստանի Դաշնության հարավային օկրուգի դատախազը, Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարության առաջին տեղակալը։ Պերմյակովն այժմ գտնվում է 102 ռազմաբազայի զորամասում։ Երկու երկրի գլխավոր դատախազների եւ համապատասխան ծառայությունների կողմից քննարկվում են հետագա գործողությունները։ Քրեական գործ դիտավորյալ սպանություն կատարելու փաստի արդիվ ռուսական կողմն էլ հարուցել է քրեական գործ դասալքության եւ նորից սպանության փաստերի արդիվ եւ այս պահին դատավարական ընթացակարգներն են որոշում երկու երկրների գլխավոր դատախազությունների միջեւ։ Բոլոր բասաշչյան պաշտոնյաները նաեւ ռուսական կողմի հակված են, որ ճիշտ եւ տրամաբանական եւ օբյեկտիվ կլինի, որ քրեական գործը հետական նախաքննությունը հայկական կողմ իրականացնի։ Պերմյակովը նախնական ցուցմունք է տվել համաձայն, որի ինքը դուրս է եկել քաղաք շրջելու նպատակով, կատարվածի առնչությամբ մանրամասները ճշտվում են։ Ինքը լքել է իր մարտական դիրքը զենքով, ինքնաձիգով եւ երկու փամփշտակալով լիցքավորված մարտական փամփուշներով, պատճառաբանում է, որ նախնական իբր քաղաքում է ցանկացել մանգալ, հետո պատահական այդ տունը մտել առանց իմանալ ներսում մարդիկ կան թե ոչ, նրա ցանկացած խոսքը բառը ցուցմունքում հնչեցրած ցանկացած միտքը ենթարկվում է համապատասխան ստուգման, դրա համար մենք ստեղծել ենք լուրջ խումբ, աշխատում են, ստուգելու են զորակոչման հիմքերը, պատմությունը եւ այլն, ուսումնասիրվել է մեր կողմից նաև համագործակցելով մեր ռուս գործընկերների, մեր ազգային անվտանգության ծառայության մեր գործընկերների հետ անցած ճանապարհը, զորակոչման ողջ ընթացքը, ընտանեկան կազմը եւ այլն։ Վալերի Պերմյակովը նաև շեշտել է, որ ցանկություն չի ունեցել սահմանը հատել, հաստատվել է նաև վերջինիս եղբոր սպանության հոդվածով դատապարտված լինելու լուրը։ Ռուս զինծառայողը 1996 թվականից ծնունդ է, ստուգվում են Պերմյակովի անձնական բոլոր տվյալները, իրականացվելու են տարաբնույթ փորձաքննություններ։ Պերմյակովը կշարունակի մնալ զորամասում այնքան ժամանակ, մինչև կորոշվի, թե հետագա դատավարական գործողությունները որ կողմն է իրականացնելու։ Նազել Ելբակյան, Արթուր Մարգարյան, Ազդարաշ։